ես դա փակեմ, պատվարժան դատարան։ Պատվարժան դատարան, առհասարակ հանրային հնչեղություն ունեցող գործերով փաստաբաններս ոչ միայն եւ ոչ այնքան դատարանում ենք աշխատում, որքան դատական դահլիճից դուրս, հատկապես հասարակության հետ կոմունիկացիաներ ստեղծելու, անարդարությունների մասին բարձրաձայնելու, երկրի ներսում, երկրից դուրս իրավապաշտպան կառույցներին, իրավապաշտպան անձանց դիմելու, հանրային ուշադրություն գրավելու հարցում։ Կոնկրետ Լիդիա Մանթաշյանի հարցով մենք կարիք չունեցանք նույնիսկ այդպիսի ջանքեր գործադրել, որովհետև նույն օրը դատական նիստերի դահլիճից դուրս գալուց արդեն այդ հանրային արձագանքը դրսում սպասում էր մեզ այնպիսի ծավալներով, որ նույնիսկ հույսը չէինք ունենա երբևէ, որ ինք որոշակի ջանքերի գնով կարող ենք արթնացնել, որովհետև դա իրոք բնականից առաջացած վրդովմունք էր կայացված որոշումների վերաբերյալ։ Ես չեմ ուզում, որ տպավորություն լինի, որ մենք ձեզնից ակնկալում ենք մեծահոգություն կամ լրացուցիչ ավել մարդասիրություն կամ բացառություն Լիդիա Մանթաշյանի համար։ Ես ակնկալում եմ, որ դատարանը արդար որոշում պետք է կայացնի, որը բխում է եւ օրենքից, եւ բխում է արդարության հանրային ընկալումից։